Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր աղոտ կանելուց հետո կխոսենք մի քանի թեմաների շուրջ։ Ճիշտ անձամբ չի ուզում ես հաղորդումը նկարահանել, այս հարցերի վրայով խոսել, բայց մի եղբայր խնդրեց, որ պետք է խոսի, որպեսզի եւ շատերի համար սա շինություն կլինի։ Դրա համար ես ուզում եմ խոսել շատ զգուշությամբ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, որտեղ շատ մարդիկ միգուցե ճիշտ չհասկանան։ Ես հիշում եմ, մտաբերում եմ միշտ Պողոս Առաքյալի խոսքերը, որ ասում է ահով ու դողով եկա ձեր մեջ։ Կան իրականում այնպիսի վարդապետություններ, սիրելիներ, այնպիսի մեկնություններ աստվածաշնչյան, որոնք համարվում են կոշտ կերակուր, այսինքն տղամարդու կերակուր, այսինքն չարը բարիից զանազանող Պողոս Առաքյալը որ ասում է կաթնակերը հմուտ չի չարը բարիից զանազանելու մեջ, հմուտ չի, դրա համար ես վախում եմ էլի, որովհետև կլինեն նորահավատներ, թերահավատներ, կաթնակերներ, ցենց ասած աստվածաշնչյան լեզվով, որ իրանք միգուցե սխալ կհասկանան, բայց եղբայրն ասեց, քանի որ ինքը ասեց, խնդրեց, երկուսի վկայությունը ճշմարիտ ասենց ասած, ես կխոսեմ մի այս թեմաների շուրջ, սիրելիներ, ու ես աղոթք եմ անում, աղոթք եմ արել մինչև էսել հորը, որ ինքը գործի լսող մարդկանց մեջ, որպեսզի այսինքն այս բաները գրող, այս հարցերը տվող մարդկանց մեջ գործի, որպեսզի նրանք ճիշտ հասկանան ու չկայտակղվեն։ Գա ժամանակը լուսավորվի ամենքի մտքերն են։ Սկզբից եկեք աղոթենք, սիրելիներ, ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից։ Փառավորում մեծարում ենք քո սուրբ ու բարի անունը, որտեղ դու բարի ես, որտեղ դու արդար ես իմ Տեր։ Եվ ուզում եք որ օրհնյալ իմ Աստված ամեն բան լինի քո առաջնորդությունով, Սուրբ Հոգիդ ներկայությունով իմ Հայր, ամեն լսող ականջ, ամեն խոսող բերան, թող ամենը լինի քեզանից իմ Հայր, ամենը լինի իր օգուտ շինության, իր օգուտ փրկության համար իմ Տեր, փառք ես, մենք հուսացած ենք քեզ, մենք գիտենք որ դու ամեն բան բարի ու արդար ու ճշմարիտ ես անում իմ Տեր, եւ հանձնվելով քո սուրբ ձեռքերի մեջ, միայն քո անունը թող մեր սրտերի մեջ փառավորվի ու մնա իմ Տեր, փառք ես։ Ես ամենը ողջական իրավունքով խնդրեցի, որի մեջ միան դու փառավորվեք, Հայ Որդի եւ Սուրբ Հոգի ալելույա, ամեն։ Ամեն, սիրելիներ, տեսեք։ Ուրեմն, այսպիսի գրվածքներ կան Աստվածաշնչի մեջ, ու ուղղված ինձ ես կասեի հարցեր։ Ես խոսացել եմ մի տեղ 74-րդ թողարկման ժամանակ, որ Աստվածաշունչը պետք է հասկանանք մանրացնելով, պետք է ըմբռնելով, գիտակցելով հասկանանք Աստվածաշունչը, պետք է գիտակցենք, ունենանք միտք Աստվածաշնչյան Սուրբ Հոգի, որպեսզի մենք կարող ենք հասկանալու։ Իսկ մի հոգի այդ հիման վրա, այդ 74-րդ թողարկման ժամանակ կոմենտարիա գրե, այս ձևի մի բան գրե, մանրացնելով չեն հասկանում ավետարանը, այլ վերևից է տրված այն։ Ավետարանը մանրացնելով չեն հասկանում, այլ վերևից է տրված այն։ Կարծես թե, չգիտեմ թե ինձ ինքը սիրելի գրող, ես ձեզ ասում եմ սիրելի, որովհետև իրականում դուք, եթե ասու գործի մեջ եք, եթե ասու խոսքի մեջ եք, ուրեմն սիրելի եք դուք սիրելիներ, անկախ ձեր թերություններից, անկախ ձեր շատ ու քիչ հասկանալուց, խորը եւ մակերեսորային հասկանալուց, դուք ասու գործի, ասու խոսքի, ասու ճանապարհի, ասու արտի այգի մեջ եք, սիրելիներ։ Դրա համար ես ձեզ ասում եմ սիրելիներ, սիրելի հարց տվողներ, թեկուզ ձեր այս խոսքերը հակառակել ըլնի, ասենք դիտավորությամբ ըլնի, դրդված ըլնի ինչ-որ մի չար մտքից, միևնույնն է, ես ձեզ ասում եմ սիրելիներ, որովհետև նորից եմ կրկնում, կգա ժամանակը, որ դուք ամեն բան կհասկանաք, քանի որ հիմա դուք քննում եք Աստծո խոսքը, կարդում եք, ձեր հասկացածի չափով եք խոսում, կգա ժամանակ, նորից ձեր հասկացածի չափով խոսակ, բայց այս անգամ արդեն ճշմարիտը, ճիշտը ու լուսաբանված խոսեք ամեն բան։ Տեսեք, դուք ասել եք, որ դուք ասում եք ինձ, որ Աստվածաշունչը մանրացնել պետք չի, վերևից պետք է տրված լինի։ Սիրելիս, ես ասում եմ, դու եթե չմանրացնես Աստվածաշունչը, Աստծո խոսքն է գրված, որ որոճացեք Աստծո խոսքը, որոճացող կենդանիների միսը կերեք։ Այսինքն մի գրվածաու վերջ, դա գազանի կերակուր է, այսինքն կուլ է տալ այդ կերակուրը։ Իսկ որոճալը նշանակում է մանրացնել, խորաթափանց ձևով հասկանալ այն։
Աստվածաշունչը վերևից տրված է մեզ Սուրբ Հոգին, ոչ թե բացատրությունն է մեզ տրված, այլ Սուրբ Հոգին է մեզ տրված, ամենքից տրված, որ Սուրբ Հոգին բացատրի մեզ։ Սուրբ Հոգին խորությունները, աստվածային խորությունները թափանցի, բայց մենք Սուրբ Հոգուն հարցը այստեղ է, թե մենք Սուրբ Հոգուն ո՞նց ենք ընդունում։ Ընդունում ենք որպես մեզ սովորեցնող, որպես ուսուցանող, ուսուցիչ ենք ընդունում Սուրբ Հոգուն, թե ուղղակի լեզուներով խոսում եմ, ուրեմն ես Սուրբ Հոգով մկրտված եմ, ուրեմն ես ճիշտ եմ եւ այլ եւ այլն։ Սա էլ է մեր հասակի հետ կապված իրեններ։ Եթե ես ինչքան էլ լեզուներով խոսամ, բայց մարդկանց ատեմ, ես սուտ եմ ասում, ես Սուրբ Հոգով մկրտված չեմ։ Եթե ես մարդկանց անպատվեմ, եթե ես մարդկանց առաջնորդեմ չարության մեջ, այսինքն ոչ թե դիտավորյալ առաջնորդեմ չարության մեջ, այլ չհասկանալով, եթե առաջնորդեմ չարության մեջ, միևնույնն է ես Սուրբ Հոգի չունեմ, թեկուզ ես ելնեմ հովիվ, թեկուզ ես ելնեմ առաքյալ, ամբողջ աշխարհով մեկ քաղաքից քաղաք, պետությունից պետություն, շրջեմ ու քարոզեմ ասու խոսքը։ Եթե իմ խոսքերի մեջ փրկություն չլինի մարդկանց առաջնորդելու դեպի փրկության, ես միևնույն է Սուրբ Հոգով մկրտված չեմ, Սուրբ Հոգին իմ մեջ չի, իմ մարդկային իմաստություն, իմ մարդկային հասկացողությունն է դա անում։ Սա պետք է գիտակցի ամեն հավատացյալներ, որտեղ ավելի լավ է քիչ ես վարդապետեմ կամ չվարդապետեմ, քան թե շատ վարդապետեմ ու մեղքերը շատ լնեն ու ես իմ ասացի համար պատասխան տամ, արդեն ասու առաջ կանգնեմ, դատաստանի առաջ կանգնեմ։ Դրա համար մանրացնելը շատ պետք է սիրելիներ, մանրացնելը շատ պետք է։ Տեսեք, Գործք առաքելոցի մեջ Փիլիպոսը երբ որ ներքինին մոտեցավ կարգին, Գործք առաքելոց գրված է 8-րդ գլուխ 26-ից 40-ը, կարդացեք սիրելիներ։ Ասես կարդացածդ հասկանում ես։ Ինքն այլ չեմ հասկանում, ոնց կհասկանամ, եթե մեկը չմեկնի ինձ։ Եվ Փիլիպոսը սկսեց մեկնաբանել նրան, բացատրել նրան, եւ ներքինին հասկացավ, ասեց, այո, ընդունում եմ Տիրոջը։ Այն ժամանակ միայն ջրով մկրտվեց, այն ժամանակ հոգով մկրտվեց իրենն։ Պետք է Փիլիպոսի միջամտությունը, քարոզությունը, բացատրությունը պետք է ներքինին։ Եվ վերևից տրված, ինչ է, ներքինին վերևից տրված չէ, Փիլիպոսին է տրված որ ասել։ Դուք ասում եք վերևից է տրված, ամեն բան է վերևից տրված, բայց մենք պետք է մեր չափով ընդունենք վերևից տրվածը։ Մեր չափով մենք պետք է վերցնենք, հասկանում եք, եթե ես մանուկ եմ վերևից ինչքան էլ ինձ զորություն տրված լինի, ես մանուկ եմ, չեմ կարող դա անեմ։ Դրա համար իմ հասակի չափով ես վերցնում եմ վերևից, Աստված գիտի ճիշտ ժամանակին ու ամենքին ճիշտ բաժաներն ու բաշխերը իր հոգին։ Եվ երկրորդ էլ Աստվածաշունչը ամբողջ սովորեցնում է մեզ, որ քննեցեք գրքերը։ Քննեցեք, չի ասում, նստեք տունը սպասեք, որ վերևից տրվի ձեզ ու նոր արեք։ Քննեցեք, դա ծուլություն կլինի, որ ես ասեմ, վերևից է տրված ինձի ոչ մի բան, մի ասեք, ինձի պետք չի կարդալ Աստվածաշունչը, վերևից պետք է տրվի ինձի։ Ոչ, ինձի պետք է ոչ միայն կարդալ Աստվածաշունչը, այլ քննել այն, մանրացնել այն, մանրամասը հասկանալ այն։ Այսօր մենք ամբողջ օր առավոտը խոսում էինք այդ թեմայի շուրջ, որ կա Աստվածաշունչը գիրը եւ հոգի։ Գրող առաջնորդվողները մարմնավորներն են, որոնք արդարությունից ոչ մի բան չեն հասկանում, իսկ հոգով առաջնորդները արդարությունով են շարժվում, առաջնորդվում։ Դրա համար հոգին պետք է, մանրացնելը պետք է մեզ Աստվածաշնչից գրված։ Միտեղ Աստված ասում է սիրի քո հորն ու մորը, միտեղ էլ ասում է ով որ չատի իր հորն ու մորը։ Վերևից ինձի տրված է դա, գրված է դա գրքի մեջ, բայց ես պետք է մանրացնեմ այն, ես պետք է Սուրբ Հոգիով քննեմ այն, ես պետք է հասկանամ այն, պետք է իմ հոգին սովորացնի ինձի։ Ես պետք է ընդունեմ հոգուն, որ սովորացնի ինձ։ Եթե ես արհամարեմ Սուրբ Հոգուն, ասեմ եղբայրս է տենց ասում, ուրեմն տենց է ճիշտ։ Բայց եղբայրը ասած ինչքան է թեկուզ ճիշտ լինի, բայց ես չհասկանամ։ Դրա ճիշտը ո՞րն է։ Դրա համար սիրելի Աստծո, ասում եմ, որ գրքերը քննելը, քննեցեք գրքերը, քննեցեք բոլոր գրքերը, տեսեք որ գրքերը իմ մասին են գրում, Հիսուս Քրիստոսն ասեց։ Պետք է քննել, ոչ թե նստելու սպասել վերևից։ Լավ։ Հաջորդը այսպեսի մի բան է գրել։ 76-րդ թողարկումը բժշկության մասին, նա դիտելով այդ հաղորդումը գրել է. բժշկություն չկա, բժշկություն չկա, կոնկրետ գրել է անցել է, ես չգիտեմ սիրելիներ, սիրելի գրող, դուք միջև վերջ նայում եք կոնես հաղորդումները, եթե միջև վերջ նայեք, կտեսնեք, որ ես ինչ բժշկության մասին եմ խոսում, Աստծո Սուրբ Հոգին ինչ բժշկության մասին է խոսում, ու ես համոզված եմ, որ դուք հաստատ կհասկանաք, անպայման կհասկանաք, եթե միջև վերջ դիտեք։ Ուղղակի նայել եք բժշկության վրայով եք ու խոս լսել եք ու կոմենտարյան գրե անջատե գնացել եք։ Մինչև վերջ խնդրում եմ, մինչև վերջ դիտեք։ Մինչև վերջ դիտեք, որպեսզի դուք հասկանաք։ Եթե դուք չհասկանաք, սիրելիներ, դուք կլինեք ռոբոտի պես։
Ես ման եմ գալի ինտերնետով Ֆրունզ Արսենյան կամ Մերի Հովանեսյան օրինակի համար։ Գրում եմ այդ ու բերում եմ այդ, ինչ գրեմ կբերի, այսինքն այն կնայեմ ես։ Դուք մի եղեք այդպես, սիրելիներ, մի եղեք այդպես։ Մի եղեք բնազդով առաջնորդողներ, ով ինչ ասի, դա վերցնես քո մեջ, հիմք ընդունես ու դրանով գրած, ոչ, քո մեջ դու ունեցի, սիրելիներ, սիրելի հաստվող, ամբողջ Աստվածաշունչն ասում է, որ բժշկեցեք։ Բժշկեցեք, Քրիստոսը համբարձվելուց ասած աշակերտներին, գնացեք բոլոր աշխարհին, քարոզեք ու բժշկեք, մկրտեք Սուրբ Հոգով։ Լավ ինչ բժշկության մասին է, ֆիզիկապես բժշկության մասին ես չեմ խոսում, որ սիրելիս դու գրել ես, որ բժշկություն չկա։ Ոչ չկա հազար ապացույցներ, հազար վկայություններ կան, հազարավոր։ Եթե դու ուշադիր նայես քո անցած կյանքին, դու էլ հրաշքով շատ ժամանակ բժշկվել ես, բժշկություն եղել է։ Դրա համար պետք չի կտրուկ ու կոնկրետ որպես հակառակություն գրել։ Բժշկություն չկա ու վերջ, քո ասածներ եղավ ու վերջ։ Ոչ էլ սա, որ ասում եմ ես իմ ասածն է։ Ես իմ ասածն եմ պնդում, ոչ, ես իմ ասածը չեմ պնդում, այլ Աստվածաշնչով խոսում ու պնդում եմ, որ եթե ես հիվանդ եմ այսօր, եթե ես տկար եմ այսօր, Աստված ասում է դու հիվանդ ես, իմ հոգևոր հիվանդությանը մասին է ասում ինքը, ոչ թե ֆիզիկապես մարմնով։ Եվ այդ հոգևոր բժշկությանս բժշկություն կա, անպայման կա։ Գնացեք բժշկեք, ով հավատում է, որ պետք է սպանես քո թշնամուն, պատերազմես, կռվես, բժշկեք այդ հիվանդությունը իրանց մոտ։ Ով հասկանում է, որ բամփասելով, չարախոսելով են եկեղեցուն, դու ասուն ես պաշտարմունք մատուցանում, դա բժշկություն է պետք դրա համար, դա հիվանդություն է ինքը, հիվանդության մեջ է։ Գնացեք բժշկեք, ասեք, որ մի չարախոսեք։ Ինքը կբժշկվի այդ չարախոսությունից, կառողջանա ինքը, եթե լսի ու հավատա իհարկե։ Այս բժշկության մասին եմ ես խոսացել, սիրելիս, ֆիզիկական բժշկության մասին չեմ խոսացել, եթե ասել եմ կոնկրետ, սա ուրիշ բան արդեն։ Նորից դիտեք 76-ը 87-րդ թողարկման ժամանակ մի հոգի գրել է. գողությունը մեղք է, Աստվածաշունչը պետք է ճիշտ ընկալել։ Ես ճիշտ ասած սրանից բան չեմ հասկացել, սիրելի գրող, եթե կարաք մի հատ նորից ավելի հակից ձևով մանրամասն գրեք, ես քարոզել եմ գողությունը մեղք չի, որ դուք գրել եք գողությունը մեղք է։ Ես չեմ հասկանում, ես նման բան չեմ քարոզել Աստվածաշնչի մեջ, ու կուզեմ, որ մինչև վերջ նորից ուշադիր լսեք, նոր գրեք ձեր հարցը։ Գողությունը մեղք է, Աստվածաշունչը պետք է ճիշտ ընկալել։ Դուրս է գալի, որ ես քարոզում եմ, որ գողացեք, դուք էլ ինձ զգուշացում եք անում։ Ես ձեզ նորից եմ ասում, ես առաջնորդվում եմ Սուրբ Հոգիով։ Ես իմ մտքի ինքնահնարած հասկացողությունը չեմ ասում ձեզ։ Գեղեցիկ բառերով չեմ ձևակերպում փոխանցում ձեզ, սիրելիներ, ես ասում եմ այն ինչ որ լսում եմ Սուրբ Հոգուց։ Իհարկե գողությունը մեղք կա։ Իհարկե գողությունը մեղք կա, ըստ Աստվածաշնչի։ Ես խնդրում եմ նորից այս հարցին անդրադարձեք, որտեղ ես իրականում չհասկացա ինչա գրված։ Մեկը գրել է. «Այ քեզ բան, այդքան Սուրբ Գիրքը կարդացել եք եւ շեղ քարոզ եք տանում, մեր Տեր Հիսուսը զոհաբերություն քարոզեց»։ Աստված մեր փողերի կարիքը չունի, տասանորդը 5 կտակարանում էր, եւ դա վերաբերվում էր հրեաներին։ Տեսեք, սիրելիներ, ես ուղղակի զարմանում եմ ձեր համարձակության վրա։ Թող սա լինի նաեւ քեզ, սիրելի գրող, հանդիմանության կերպով, մի համարձակվի, այ քեզ բան շեղ քարոզ ես տանում, դու մարմնավոր մարդու պես ես վարվում։ Դա վայել չի, դա ասուն հաճելի չի։ Դու դրա համար շատ հնարավոր է կարդաց չհասկանաս։ Դու այդ քո խոսքերի համար շատ հնարավոր է, չգիտեմ, մի բարի բան ուզենաս անես ասում, բայց չարն անես, չլինի։ Ու դա լինի պատճառը, որ դու այսպես ես խոսում ասուհոճաների դեմ։ Պետք չի, սկզբից պետք է նախ լավ ուսումնասիրել, հասկանալ։ Ես տասանորդը, երբ որ քարոզել եմ, սիրելիներ, տեսեք, 10, 11, 12-րդ թողարկումները, ուշադիր մինչև վերջ լսեք։ Ես չեմ ասել տասանորդը պետքա տա, չկա դրա մեջ այդպես բան ասված այդ թողարկումների, բայց այս գրողը ասել է, այ քեզ բան, ես ինչ եղված բան ես ասում։ Տասանորդ Աստված մեր կարիքը չունի տասանորդի, մենք կորոշենք, տեսեք շարունակության մեջ գրել է, ոչ մի տասանորդ, ոչ մեկին, այդ մենք ենք որոշողը,
Այդ մենք կորոշենք, տանք թե չտանք։ Ես ձեզ ասել եմ 10 անոր տվեք, ես քարոզ ես չեմ տարել, որտեղից վերցրած եք դուք սա գրե ինձի։ Ես խնդրում եմ, որ ուշադրություն դարձնեք նաև սրանց վրա սիրելիներ։ Նայեք նորից եմ ասում 10, 11, 12-րդ թողարկումները։ Էսի 11-րդ թողարկումը նայողներ, այսպիսի գրեից 12-րդ թողարկում նայողը այսպիսի մի բան է գրելի, նմանատիպ մի բան։ Փոխանակ Քրիստոս քարոզես 10-րդի թեմայով 3-րդ վիդեոն ես թողարկում։ Դու Աստծուց չես խոսում։ Սիրելիս, ես չգիտեմ ինչ պատասխանեմ ձեզ։ Մի բան եմ ասում, որ ուշադիր նորից նայեք այդ թողարկումը։ Նորից, ոչ թե վերնակիրը նայեք 10-րդը գրեք ձեր կոմենտարյան, այլ նայեք ուշադիր, լսեք, տեսեք ինչ ասում հոգին եկեղեցիներին։ Ով ականջունի կլսի իհարկե, եթե դուք չեք լսում, ոնց եք գրում, ոնց եք պատասխանում կամ ոնց եք բանանում։ Մինչև վերջ դիտեք այդ հաղորդումները։ 10-րդը պարտադիր ու կարևոր է տալ Աստծուն, բայց հոգևոր 10-րդը, ոչ թե ֆիզիկական։ Ես այդ մասին եմ խոսում, սիրելիս։ Ուշադիր նայեք, 10-րդը պետք է ու պարտադիր է տալ Աստծուն։ Եթե ես այսօր 10-րդը չտամ Աստծուն, ես խոսացել եմ այդ թեմայով, լավ երկու բաներ ասեմ, թեև դուք եթե դիտեք, այնտեղ ավելի մանրամասն ես խոսում այդ մասին։ Եթե Աստված ինձ ասում է, համբերի քո եղբորը, Աստված տալիս է Աստծո խոսքը գանձա, երբ որ այդ գանձը Աստվածանից ես վերցնում եմ, սիրի քո եղբորը, համբերի, ների քո եղբորը։ Երբ որ ասում եմ ների քո եղբորը, ես այդ ների քո եղբորը, այդ խոսքը 10 անգամ պետք է ավելացնեմ ու տանեմ Աստծո տունը։ Իմ ներսը պետք է պահեմ, այսինքն, երբ որ եղբայրս կոպտեց ինձի, ես պետք է ներեմ իրան։ Ես պետք է համբերեմ։ Երբ որ բան փասեց, ես լսեցի, ասեմ, տղամարդես դեմս ասա, հերիք հայլի այն անգամ ասեցի, ներեցի ես անգամ, ոչ, էդ էլ պետք է համբերեմ ես։ 10 անգամ պետք է համբերեմ 10 տարբեր պարագաներում, 10 տարբեր փուլերի մեջ։ Սա է 10-րդը, հոգևոր ճշմարիտ 10-րդը է դա։ Ու երբ որ ես այս բոլորին համբերեմ, իմ տան մեջ, Տիրոջ տան մեջ, որը ես տաճարն եմ Տիրոջ, այդ տաճարի մեջ հարստություն, գանձ կունենամ, պաշար կունենամ ես։ Հաջորդ փորձությունների ժամանակ այդ պաշարը կօգտագործվի, ես ավելի հեշտ, ավելի հանգիստ կտանեմ այդ փորձությունները։ Այս 10-րդի մասին է խոսում Տերը։ Թե չէ քո տված փողը Տիրոջ տունը տանես, Տիրոջ տունը պաշարել դի, ինչ պաշար քո տարած գումարը, ինչ պաշար պետք է լի Տիրոջ համար։ Սա մարմնավոր չի, թեև ոմանք շատ-շատերը կարծում են մարմնավոր 10-րդի մասին։ Սա հոգևոր 10-րդ է, սիրելիներ։ Ուշադիր նայեք, ամեն բան կհասկանաք։ Տեսեք, 18-րդ թողարկման ժամանակ մի քույրիկ էմոցիաներով այսպիսի մի բաներ գրե ինձի, բարև սիրելի եղբայր ջան, եղբայր ջան, ես քեզ սիրում եմ, սենց մի հատ տարիքով կինա հեռախոսով եմ ես իրար խոսացել։ Նույնն էլ հեռախոսով էր խոսում, ինքը լցված սենց լացեր էլ ուրախությունից։ Վերջապես ես հասկացա հոգևոր, որ Աստված հոգի է, Աստված իմ հետ է, ես իմ իր հետ շփվում եմ, խոսում եմ, առաջ ես փնտրում էի ասում չէի գտնում, ցավերով լի էր իմ հավատքի կյանքը, բայց հիմա ուրախությունով է լցված, Արկադիկ ջան, այսենց էմոցիաներով, դա 80-նաց կին էր երևի ինքը։ Հայաստանից է հեռախոսով էր, էլի խոսում ես, այնպես իրան չեմ ճանաչել։ Եվ սա գրերը, այ քեզ բան, եղբայրասիրություն, եղբայրապաշտություն կներես, այ քեզ բան, եղբայրապաշտություն, ախր ինչի եք գայթակղվում, տարիքով կինը, երբ որ որբևայրի կինը, Երիա մարգարեին, վազավ ընդունես, վերնատուն պատրաստեց իրան, կերակուր տվեց, դա եղբայրապաշտություն էր, դա ոնց կարակ նկատեք, աշխարհիկ մարդիկ կասեն էլ սրանց նայեք, ոնց են պաշտում եղբորը, մինչև անգամ կբամփասեն էլ տղամարդուն իր տունը տեղ տվեց, մի նմանվեք դրանց իրեններ, մի նմանվեք աշխարհի մարդկանց, երբ որ ես եկեղեցում կքարոզեմ շատ եմ խոսացել այս մասին, որ մի հատ հովիվ կար ասում էր, որ ես խոսում եմ ծապ տվեք, ինչ եք լուր նստել, երբ որ ես Երևանից գալիս եմ Մոսկվա գալիս եմ մեզի հույր, ես որ նոր եկեք եկեղեցիների հետում, փուչիկներով, կամերաներով, ֆիրմա ավտոներով կգաք այրոպորտ ինձի դիմավորելու, շատ մարդկանցով կգաք, որ տենան հովիվ է գալի, որ ասում մարդ է գալի, ես այդպես բան այսքան ժամանակ քարոզել եմ, որ գրում եք եղբայրապաշտություն։
Այդ քույրիկը եղբայր չի պաշտում, հասկացեք, իր ներսը մտեք, ինքը ուրախությունից կիսվում է իմ հետ։ Դու քո երեխայի հետ, դու քո երեխու հետ ոնց կխոսաս։ Ուրեմն երեխուդ պաշտում ես, կգրգես, կսիրես ամենալավ բառերը, անկապ բառեր կասես, ինչ կա բերանդ, ինչ կա լեզվիդ։ Երբ որ ես թորնիկից տեսնում եմ, սենց չգիտեմ ինչ ասեմ, չգիտեմ ոնց արտահայտեմ իմ կարոտը։ Մի բան պետք է ասեմ, մի բան պետք է արտահայտվի ինձանից, համբույրներով, խոսքերով ես լիսկա թափվում եմ, սենց ասած։ Իսկ քույրիկն էլ իր սրտի եղած ասեց կամ գրել է մի երկու տող, սրա մեջ ինչ կա եղբայրապաշտություն։ Ինչի համար է եղբայրապաշտություն։ Ես իրան ասում եմ քույրիկ սենց վարվի, նենց վարվի, ինքը իմ ասածն անը, որ ինձի պաշտի իմ ասածն անի։ Ոչ սիրելիներ, սիրելի հարցնող ճիշտ հասկացեք։ Եվ եղբայրապաշտության ստեղ ոչ մի բան չկա, մի անարգեք այդ քրոջը հակառակը ասում պատիվ տվեք եղբայրներին, առավել պատվի արժանացրեք, եւ այլ, լավ։ Տեսեք, 27-րդ թողարկման ժամանակ մի հոգի էլ այսպիսի մի բան գրել։ Զատիկը հрьяաների տոնն է, ավետարանում զատիկ չկա։ Խնդրում եմ նայեք 183-րդ թողարկումը նաեւ, եւ այս 27-րդ թողարկումը որ գրված է, այնտեղ զատիկի մասին բարձ գրված է սիրելիներ, զատիկը Աստված ասեց հավիտենական կանոն լինի ձեր համար, թեկուզ հрьяաներին ասեց, բայց Պողոս Արաքյանն ասում է հрьяան մենք ենք, մեր ներսի մարդն է հрьяան, ոչ թե դրսի երևույթով մեկն է հрья։ Մեր սրտի թրպատությունն է թրպատություն, ոչ թե մարմնի թրպատությունը։ Հрьяան մենք ենք սիրելիներ, ուրեմն մեր համար կա զատիկ։ Իսկ այն զատիկը, որ անում էին մարմնավոր ձևով, գարեին մորթում եւ այլ, այդ զատիկի մասին չի խոսում Աստված։ Եթե նորից ինձի թվում այլի ուշադրեք միջև վերջ չեք լսել, որտեղ ես պարզ խոսացել եմ այդ մասին, պարզ եմ խոսացել, շատ մանրամասն սիրելիներ, նայեք նորից, որպեսզի պարզ լինի ձեզի։ Զատիկը ես Ադամ եմ, հենց ծնվել եմ, մինչև Քրիստոսին գալը ես մեղքերի մեջ էի ու ամենքդ էլ դուք։ Թե բարի մարդ եկել է, լավ մարդ եկել է, բայց նաև չարություն էլ այլ է ձեր մեջ շատ, ադամական մեղքերով լիքն եկել է։ Եվ Աստված գալով մեր մեջ, մենք Քրիստոսին ընդունելով, Աստված ասում է զատվի այդ քո չար մեղքերից, զատի կարա։ Երբ որ ես աշխարհի ժամանակ շատ լավ մարդ էի, բայց ունեի մի հատ սովորություն, մի հատ բնավորություն, որ քմծիծաղ, կատակ էի անում, ձեռ էի առնում մարդկանց, խեղկատակությամբ կամ հետևից ինչ-որ խոսում ծիծաղում էի, Աստված ասում է զատվի դրանից, վայել չի էդի քեզ։ Եվ երբ որ ես զատվում եմ դրանից, էլ չեմ քմծիծաղանում այդ մարդկանց վրա, չեմ խեղկատակությամբ պես ծիծաղում այդ մարդկանց վրա, ես նշանակում զատվեցի դրանից։ Այդ տոնը նշա, ուրախացի, որ դու աշխարհի այդ հատկությունից զատվար։ Սուտ էիր ասում այն ժամանակ, հիմի մի ասա զատվի այդ ստից։ Եվ այլ մեղքերից, զատվի, զատիկը սա է, Աստծո զատիկը, ճշմարիտ զատիկը սա, մինչև վերջ նայի դու ինքդ կհամոզվես, էլ այդ հարցերից համոզված եմ, որ չես տա սիրելի հարցնող։ Դե լավ, ժամանակի առումով այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված, էլի են բաներ գրել, ինձ թվում է այս հաջորդ թողարկման ժամանակ նորից կխոսամ նմանատիպ հարցերի շուրջ, ես նորից եմ կրկնում